Բարևձեզ, ծերի հարցեր, այսօր ուրախ եմ, որ անցի մեկ գտնվում որ կրտնագի ինձ եղած է ուսուցիչ։ Եղած է իմ հայոց պատմության ուսուցիչս Բերութի Լիբանանի մեջ, եւ եղած է իմ քաղաքական ուսուցիչս Հնչակյան ուսանողական միության, Դխրունի ուսանողական միության երիտասարդական դիվանի իմ ադենաբեդես եղած է։ Ձեզ ինչպես դիմեմ ուրեմն, Բարոն Սարգիս, ինչպես դպրոցը հետը ընկեր Սարգիս, ինչպես որ դպրոցի մեջ ձեզ գտնում էի, ձեզ ինչպես դիմեմ։ Բարև բედიկ, կնաս Սարգիսը Սելմիան։ Կտիր չգա, իպր սոցիալիստ, մեզ գիտեմ, որ Սարգիսը միշտ եղած է համեստ և միշտ եղած է խոնար։ Սարգիս ջան, ես վստահ եմ, որ դուք բավական գեհեդեվիք Հայաստանի վերջին իրադարձություններում, և այս իշխանությունը մեզ երբեք այլևս բեկ չէ զարմացնե։ Վերջերս նոր ներշնչվեցավ, նոր քույտ մղրավ, որ Հայաստանին պետք է նոր սահմանադրություն։ Ձեր կարծիքով ինչու այս քայլը, և արդյոք շատ բնդումներ կա, որ այս եղած է Ադրբեջանի և Թուրքիո ճնշումով, արդյոք այդպես կտեսնեք, կնահատեք, և կարծես թե այս պահանջ կնալ ետարձ մի եղած է, այդպես այլևս շատ չեմ պահանջեր, վստահ դրվածներով ժողովրդի ուժեղ ցասումը և մերժումը, և կարծես սկացին, որ իրենց դեմ հոսանքը շատ ուժեղ է, շատ արժև կացին, և այս քայլը իրենք չեն գնար արժև հետա։ Ինչպես կկնահատեք այս բոլորը։ Աս անշուշտ սահմանադրության հարցը, ինչպես ասիք, ճնշումի դակ եղած գնալալ, որովհետև ներկա կառավարությունը բանակցություններու մեջ է, լա Ադրբեջանի, լա Թուրքիո հետ, երկու ճակատներու վրա, և պատրաստ է երթալու ահագին զիջումներու, որովհետև ինքը շատ արագ ձևով հասնի այդ խաղաղության համացանակրին, որովհետև իր լոզունգներն մեկն էր, ես Հայաստանի խաղաղություն պիտի բերեմ, ուրեմն ժողովրդին առջև ինքը այդ լոզունգը մեջտեղ դրած է։ Հիմա ինչու համար իրենք սկսեցին այս առաջարկը դրին, ետ քաշվեցան, իրենք միշտ գաղափարներ մեջտեղ գնեցին, հանրային գարձիկի հագաստությունը գնային, եթե գա բուրն ընդդիմություն, գերտան և վերամշակեն, ուրիշ ձևով կներկայացնեն հարցը, որպեսզի լա ավելի ընդունելի։ Այս մեկն էլ կարծեմ այդպես է, իրենք տակավին այս հարցի գաբակցությամբ նորեն միտիկան հաստատ սահմանադրությունը փոխելու, ընդհանուր պակեջմ այսպես ներկայացնելու, որում մեջ այդ մանրամասնությունները գնալ գործվին, այսինքն, բայց գիտակից մարդը անպայման գիտե, որ այդտեղ կան երկու շատ կարևոր հարցեր, որոնք բեչե որ փոխվին։ Անոնք են հայկական ցեղասպանության հարցը, որ այս պետությունը պիտի հետամուտը լա այդ ճանաչումը իրագործելու, երկրորդն Արցախի ինքնիշխանության հարցն է։ Արցախի ինքնիշխանության հարցը այդ ժամանակ դրվեցավ, երբ տակավին Արցախը գար, Արցախի վրա հայություն գար 30 տարի առաջ։ Միակ պահանջը անել, որ մենք տոթապենք Ադրբեջանի այդ ֆաշիստական ազգայնամոլ հայադյաց լուծը և վերջը Արցախը միանա Հայաստանին։ Հիմա որ չգա Արցախը, ոչ ֆիզիկապես, ոչ էլ արցախայություն կա այնտեղ, պետք է վերացնենք, թե ընդհանրապես պետք է որ ավելի ու ավելի հետամուտը լանք, պայքարինք, բանջարեղը լանք, և այդ հարցը մնա մեր սահմանադրության մեջ, դառնա մեր պետության հիմնահարցերն մեկը։ Այստեղ է, որ այս գետը անընդունելի է փոխել։ Իսկ կգարձեք, որ ժողովրդային ճնշում անգամ մեծ էր, նաև քաղաքական իր թիմը հստակ տեսավ ճակատը, որ չի կարող ադիգա փշտրել կամ հանդեսել, և հիմա ժամանակա, որ այսպիսին ինչպես հասկացա, նահանջ մարավ, ճիշտ հասկացա։ Այսինքն իրենք կփորձեն ամեն ձևով իրենց օրակարգը առաջ քշել, երբեմն արդեն վերջին շրջանին, եթե ծանոթ ես, նույնիսկ մարզերու մեջ ընդվզումներ կան, այո, ճամփաներ փակվեցան, մարդունի, վարդենիս, քաղաքացիները թշկոհ են, իրենց դուներեն հանեցին տարբեր շրջաններ Երևանի մեջ, Կոնդի մեջ, Մասիվի մեջ, բասի տրանսպորտի կիները ավելցուցին, այդի ներկայացին որպես ընդհանուր փաթեթ, բայց այդ փաթեթի մեջ հստակ երևի, եթե մենք նստենք բարձ հաշվարկ մենենք, 100 դրամեն գլա 200 դրամ բասի տրանսպորտի կինը։ Այնպես որ
իրենք միշտ այսպես բազմերակ շրջապեն գնային, թե ինչ կան ընդդիմություն գա, բայց երթալ են գշատնան գոր այս, որտև իրենք կահակին որոշումներ արին վերջերս, որոնք ոչ ժողովրդական որոշումներ են, ժողովուրդը արդեն գիտակցի գոր, որ Այո։ այս հարգերը և վարձքերը և ամեն ինչը, որ իրենք ավելցուցին, օրինակի համար, բոլոր անում, որ դունի վարձ կստանան, պիտի որ հարգեր վճարեն, տաքսի վարորդները պիտի որ հարգեր վճարեն, ամեն ձևով պետությունը ծերնամուխ կլա, որպեսզի հարգեր ստանա։ Սահմանադրությունը անշուշտ ազգային հարցվում է, քաղաքական հարցվում է, այդ շատ շատ ավելի կարևոր հարցվում է, և այդ պատճառով ես կսպասեմ, որ քաղաքական ուժերը և ոչ թե միայն բարձ անհատ քաղաքացիներ կամ ժողովուրդը ընդվզի, քաղաքական կազմակերպություններ դուրս կան, ըստ էության մինչև Հայաստան և Բայկալին այս որոշումներում դեմ։ Ընկերսակից, վստահ, որ մոդեն գերդևիկ, վերջին շրջան ինչպես կգնահատեք, կարծես թե քաղաքական ուժերը արդեն հասկացած են, որ շատ վտանգավոր և լուրջ պահ է, և արդեն սկսած են շարժիլ ակտիվանալ, և իրենց գիտակության մակարդակն արդեն բարձրացած է, համագործակցությունները, չեմ ասել զինակցություն, բայց համախմբումներ կան, ուսակցությունները, որ իրարու հետ արդեն կրետե բոյկոտի մեջ էին, սկսած են իրարու մեջ պատվիլ, չեմ գիտեր եթե հետևեցակ, որ երեկ ԱԻՄ-ը, Բարոն Բարոյանին գլխավորությամբ շարժումը արավ, իրեն միացան 11 կուսակցություններ, ազգային ժողովրդավարական բևեռը, որ նույն ճակատին վրա է, սակայն ունեին իրենք իրենցպես այսպես անհամաձայնություններ կամ չերմ չէին հարաբերությունները, քաղց ունի չէին, բաղ էին, սարն էին, սկսած են արդեն դակնալ, և գարձես, թե և մի քանի շարժումներ կա, միասին շարժումը նաև, որ արդեն կշարժի, գարձեք, որ Հայաստանի մեջ արդեն քաղաքական ուժերը սկսան ձևավորվել իբր համախումբի և միացյալ ճակատներով, նկատի առնելով այժմ միական բանջարեղենը։ Այո, գարձեմ, որ գիտակցությունը գա, բայց լագամին պետք է ավելի ջիկ ծապվի, որպեսի այդ գազմագերությունները և գուսակցությունները դառնան ավելի առարգայական, մեկ կողմ դնեն իրենց անձնական պատճառները և կենտրոնանան միայն մի քանի գետերու շուրջ, մի քանի նպատակներու շուրջ։ Անշուշտ առաջին նպատակը պետք չկա գրահելու, այս կառավարության հերացումն է։ Ուրեմն, ուշ կան գանուխ, պիտի որ ընտրությունները լան, մի ամեն չեք կնարգրահել, գա այն շշուկներ, որ վարչապետը գուզեր ընտրություններ ունել այս կառնան կամ այս տարի գանխած ընտրություններ, բայց իրենք լավ կգիտակցին, որ իրենց ժողովրդականությունը բավական ցած է, և այդ 50 արհալ պիտի չգրնան ստանալ, ամենց որ գրնալ լավ, որ թիմեն շատ ծանոթ սցենարիոներով ուրիշ երկրորդական ուժեր, որոնցում է մեխանիները իրենց իրենք կոչեն արտախորհրդարանական ուժեր կամ ընդդիմադիր լիբերալներ ներգայանան, անցնին խորհրդարան և ետ միանան ԿԲ-ի հետ։ Նման սցենարիումը տեղի ունեցավ Երևանի, ավելի փոքր ձևով Երևանի քաղաքապետարանի ընտրություններու ժամանակ, երբ Արամ Սարգսյանի կուսակցությունը անցավ, կարծեմ 12-13 աթոռ ստացան, Ադոն Հանտերց իր խմբավորումը և Ավինյանի խմբավորումը միասին չգրցան 50 առ 100-ը ձեռք բերել, չէ։ Քորումի համար իրենց պետք եղավ Սիրաշահիլ կամ չեմ գիտեր կնել կամ առնել, դոգի գուսակցության կամ դոգի համախմբումի անդամներ, որպեսզի կարողանան իրենք քորում ներգայացնել և ինչ որ բանի համար քվեարկություն ունել։ Նույն բանը գրնա պատահի, լավ, ուրեմն ընդդիմադիրները պետք է որ ուշադիր լան այս գետին և իրենք համախմբվին նույն ձևով 10 կամ 20 գուսակ։ Ռամեցեք։ Ուրեմն մեկ ձև գա անալ ընտրություններով միջոցով համախմբվելով անցնել և տավալել այս իշխանությունները, որովհետև եթե այդպես չնեն ընդդիմադիր հատվածները,
Բեյագաներն ինձ ով պիտի վարվին եւ ինչպես ինքը Երևանի քաղաքապետարանի ընտրություններու ընթացքներին պիտի գտնեն մի քանի ուրիշ կազմակերպություններ, որոնք իբր թե ընդդիմադիր կներկայանան, իբր թե ավելի լիբերալ են, իբր թե Նիկոլի քաղաքականության թեմ են, եւ պիտի մասնակցին, անցնելը հետո պիտի միանան նորեն կբեյագաներում։ Ամենսո շատ կարևոր է, որ Սփյուռքեն մինչև Հայաստան Հլա մեկ օրագարկ նախ եւ առաջ անալ այս կառավարության անգումն է։ Անգե յետքը ինչպես պետք է որովհետեւ այս գետի շուրջը որ մարդիկ բաճապանություն գտնելով գսեն չեն կնար միանալ, որովհետեւ վերջը մենք համացան չենք։ Նույնիսկ այդ քայլին հետո գալի է համացանել որոշ գետերի շուրջ, որ բանակցությունները Ադրբեջանի հետ ինչպես պիտի ըլլան։ Այո. Բանակցություններ պետք կլինեն նաև Ռուսաստանի հետ, որովհետև այսօր Ռուսաստանի հետ կապերը գրեթե խզված են։ Եթե նույնիսկ մենք պիտի փորձենք ձերբազատվել Ռուսաստանի աստիճանը, կամաց-կամաց պետք է որ անոնց հետ խոսենք, չէ՞, դիալոգ սկսենք։ Գալի է հստակ բանացևել երկու երեք գետ եւ ադոն շուրջ համացայնելով քաղաքական օրակարգ ստեղծել և ներկայացնել նաև ժողովրդին, որտեղ կա նաև ընկերային տնտեսական կողմը։ Հասկան հարգեր ինչու համար կհավաքվին, որպեսզի բյուջեն մեծ լա ինչի համար։ Ուրջացած բյուջե, ուրջացած կառավարություն, ամեն մարդու պաշտոններ դալ, բերել մեքենաներ, հանցիսություններ ներ և ծախսել այդ փողը, չէ՞։ Այս թեզին թեմ պետք է որ ուրիշ հակառակ թեզ մարլա։ Մենք պիտի եկամուտներ բերենք իբր կառավարություն, որպեսզի անիկա ծախսվի։ Այսօր Հայաստանի մեջ կան ահագին չկավոր մարդիկ, Այո։ գարեկավոր ընտանիքներ, դեղահանված արցախցիներ, որոնք մինչև հիմա դրամ չեն ստացած։ Հազար ու մեկ խնդրեմ կա։ Պետությունը պետք է որ նախ այդ հարցերը լուծի այդ եկած եկամուտներով։ Այսինքն կա ընկերային տնտեսական կողմը, կա քաղաքական կողմը, կա ապահովական, զինվորական կողմը, որ շատ կարևոր է, ինչ միտնե այս եկող պետությունը։ Գեսարկիս, շատ կարևոր գետ նշեցիք։ Ինչ որ կդավեցավ դոկ որ գսեն բարոն Վարդան Ուղասյանին մուսակությունը ըստ երևույթին պետք է բոլորը ուժերը որ այս իշխանության հետ եթե վստահեն որ գիշեք Լևոն Ռուսյանին քաղաքականությունը այն ուժերը որ Ռուսյանին հերույն են դիմատիրեն զերծ կմնան դիտակարտներ սակայն երկու պատմական մուսակություն բարակվեց գիսեց մեկ մաս իրեն գոմես իր շահերով ինչ կուզե գսել արդյոք այս իշխանությունը դուք գիտենք որ բարոն Վարչապետ Փաշինյանը Ախին նախագահ Լևոն Ռուսյանին աշակերտն է գցել։ Այսինքն իր մեծ բավական պարտավորություն վստա սորված է։ Կարծեք որ այն ուժերը որ այս իշխանության վստահելով իշխանամետության երթալով բետագանամետ են գցելով իրենց իրենց վտանգի մեջ չեն տներ, որովհետև այս իշխանություն հավանաբար իրենց ալն օրեն օգտագործել կամ բարակդե կամ հարված է, բարամատուր այս իշխանությունը, ըստ երևույթին ամեն ինչ որ ազգային է, անորը հանդեպ գեցված կունի։ Կգարձեք, որ մի շարունակեմ հարցումը, սակայն առաջին հարցումը ես կգարձեք, որ որոշ ուժեր պետք է այս քուշնան այս իշխանությունը, որտեղ իրենց միայն ավելի վատ դեղեր կդանի։ Եվ մի շարունակեմ, հրամեցեք։ Այո, ոչ թե այդ ուժերը ոչ թե միա պետք է զգուշանան, այլ նաև պետք է ընդմիշտ հեռանան ԿԲԵ-ն կամ այս կառավարությանը։ Ասեմ թե ինչու։ Երկուսենք պետականամետ կամ պետությունը ժխտող նախ բոլոր անուն, որոնք ընդդիմանան Փաշինյանի վարած քաղաքականություններուն եւ ինչպես խոսեցանք նաեւ սահմանադրությունը փոխել, զիջումներն են Ադրբեջանին, հյուրեր հանցնել եւ այլն եւ այլն։ Այս բոլորը կթուլացնեն մեր պետությունը եւ ոչ թե կզորացնեն մեր պետությունը։ Եվ մենք դեռ չենք տեսնել այդ խաղաղությունը, որը պիտի գա եւ զորացնի այս պետությունը։ Գրթական համագարկի մեջ եղած փոփոխությունները օրինակի համար ադոնք ընդունելի են, ադոնք եկող մեր գալիք սերունդներուն պիտի դան ճիշտ ազգային դաստարակություն, ոչ պիտի չդան։ Ուրեմն ուր է օգուտը այս պետության ներողություն, այս իշխանության կերած օգուտը պետության ուր է։ Ես չեմ տեսնել արդակին բարդ բանակը դգարացուց, ինչպես հիշեցիք դուք այդ բարը, բարակ դել, դգարացնել, հերացնել,
մարդիկ եկեղեցին հերացուցած է, սպիրկը հերացուցած է, ահագի մարդիկ, որ իր հետ սկսած են, հերացուցած է, ուրեմն եկան բարակտած է, և միշտ մեջտեղ նետելով որոշ լոզունքներ, ասի դարպես ծեմն է ասելու, անոր մեր հետ չէ, մեր ճշտամին է, այսինքն անոր մեր տեմ խոսի pedagogical չէ, ինչ կնշանակի արդի, մենք Հայաստանի պետության վրա վախնալով է, որ այդ կուսակցությունները, այդ ուժերը, որոնք այսօր գդադանին, գվարանին և գարձեն, որ Փաշինյանի հետ ըլլալով կամ լուր մնալով իրենք պետության գայացման կնպաստեն, կսխալին։ Ես Սարգիս Երանյան, նկատված է վերջերս երևույթը, որոշ ուժեր, որ իրենք կսեն, որ չէ, մենք իշխանամետ չենք, բայց հստակ է, որ իշխանամետ են, եւ պիտի դամ այսօր անունով երևույթը, ճիշտ ասած, ես Հայաստանի մեջ, քաղաքական տաշտի մեջ այս մտավորական ձարա, որ շատ հատկանշական է, պարոն Գարեն Սարգսյան, որ հստակ շատերը կբնտեմ, որ իշխանամետ է, եւ ես համոզված եմ, որ ուժեղ իշխանամետ է. Շատ հետաքրական հարցազրույց մը դվավ, controversial, քնտրահարույց, վիճակահարույց։ One talk, Բարոն Մանուկ Ստեփանյան, ինչ կամ որ գիտեմ, որ մեր գաղապարական կուսակցության մոդ է։ Բարոն Գարեն Սարգսյանը ապշեցուցից հայտարարություններ շատ ունի։ Մի դաստիմ երկրորդ հայտարարության, սակայն մենք գիտես կսին մենք մերոնց մե։ Բարոն Գարեն Սարգսյան հանդարտ դարձավ բատմակետ, եւ ես կնամ ասել, որ բատմական սխաներով, չեմ գիտեր, ընդա ես հասկացում եմ, որ Բարոն Սարգսյանը ինձ մեջ շատ ավելի լավ բաներ գիտե, եւ շատ լավ բան, եւ շատ բան գիտե, հասկացած որ շատ բան գիտե, սակայն նկատած եմ, որ այս բարոնը գործի ամեն ինչի մասին ծևանալ, որ ինքը գիտե, եւ ադիգա իրեն դեղարություն ուտա, որովհետեւ այդ բարակային ինքը չգիտцоղի դեր ունենա, նկարագրեց հայ քաղաքական երեք պատմական կուսակցությունները, մայր կուսակցությունը, որոնք կհապարավես ես ուտուն գបត្តិ, իշեցնեմ, որ ես եւ ընկերսակիցը շարքային չենք, ես երբեք չեմ եղած, ինչ որ բիզի խոսին կներգայացնենք մեր անձնական տեսակետը, սակայն Պարոն Գարեն Սարգսյանը սկսավ խոսելու պատմական երեք կուսակցությունների մասին, սուրբ կուսակցությունների մասին, սկսավ տաշնակութենեն, եւ անցավ մայր կուսակցության, հնչաճան կուսակցութենեն, եւ հասավ ռամկավար կուսակցության, եւ շատ դառնալ էր իր առաջարկած գաղափարները, սկսավ ասելու, որ հայ կուսակցությունները, տաշնակությունը եւ հնչաճան կուսակցությունը, մայր կուսակցությունը նախ հիմնված էին դուրսեն, կարծես թե այնպես նույն պրոցես ներշնչել, որ դուրսեն ռամկավարը։ Երկրորդ տեսավ, որ այս երկու կուսակցությունները, որովհետեւ իրենք ցախ էին, մոդայիկ էր, ցախության տակառ դինալով, եւ ցախ ազգային ճնշանար ծեսեվում ու ասել ուզես, որ աբասկային վիճակ ունեին։ Երրորդ ավելի դառնալ կապարը, որ զարմանալի է, ռամկավար կուսակցությունը, որ լիբերալ դեմոկրատ, շատ հստակ է, ռամկավար ազատական է, լիբերալ կուսակցություն է, ինչպես կնալը, որ ռամկավար կուսակցությունը, որ գետրոն աչ է, նույնպես մորագեց իբր ծախագոմյան։ Եվ դուք ինչաճան կուսակցության մասին շատ լավ կապարունի կուսակցական եղածեք, բավական լուրջ կուսակցական եղածեք, Տաշնակության պաշտպանները ես մեկ չունեմ, անոնք ունեն իրենց պաշտպանները, որպես արդար լամ գսեմ բարոն Սարգսյանին, որ ոչ տաշնակությունը, ոչ համշակյան կուսակությունը տեղ եղած են ընգրվարական, բայց երբեք չեն եղած աբասկային։ Դուք գիտեք մեր կուսակության հերավոր և մոդավոր նպատակները, ուզեմ բարոն Սարգսյանին ինչ-որ լուսաբանեք, որտեղ հստակ է, որ ինչ որ գսե, շատ կներեք բարոն Սարգսյան, ընդհանրապես կհապարչունիք հայ կուսակությունը մասին պատմական երեք, խնդրեմ հրամեցեք։ Ես լսեցի այդ հարցազրույցը, և կարծեմ պետք չէ շատ կարևորություն դալ ինչ որ լսվեցավ, գրնալալ, որ լուրջ պատմական դերություններ չունի Գարեն Սարգսյանը, ես այդ անձնավորության ծանոթ չեմ, մեկ բան գրնամ ասել, տավածության գաղափարները մենք դիտենք, որ դուրսի ուժեր ստեղծած են այս կազմակերպությունները, ադիգա թերկական թեզ է, հիմնականի մեջը թուրքերն է, որ երբ որ ցեղասպանության մասին խոսքը լա, թերկական բելական թեզը այն է, որ ռուսերը, ճիշտ բարերով ասեմ, ռուսերը հիմնած են այս կազմակերպությունները, որպեսզի Օսմանյան գայստությունը չլադեն, ներստեն, ու երբեմնակ ասեն անգլիացիները, այսինքն բան է, անպաստանություն է, հայ անհատը, որ եթե չեմ գիտեր, քաղաքականության մեջ մտածե, պետք է որ ավելի դեղյակ լար,
ճիշտ այդ երիտասարդները ուսանեին Ժնևի մեջ էին գամսենք Թիֆլիսի մեջ դաշնակցության բարակային եւ այդ ժամանակ այո այդ ժամանակ տրենդ էր այդ կաղապարախոսությունները մարքսիզմը ընկերվարությունը եւ իրենք շփվելով այդ տեղի եվրոպացի ուսանողներու հետ նաեւ ռուս ուսանողներու հետ ռուս հեղափոխականներ կային որոնք նաեւ թեմ էին սարական ռուսիո Ռուսիո թեմային գրնարար աստված են, բայց իրենց ամենամեծ աստիճանը Արևմտյան Հայաստանի վիճակն էր։ Արևմտյան Հայաստանի վիճակը եւ իրենց մոտավոր նպատակներ Արևմտյան Հայաստանի ազատագրումը։ Հերավոր նպատակներ անշուշտ իբր քաղաքական կուսակցություն, դու նաեւ պատասխան միտած թե ինչ տեսակ ռեժիմ պիտի ունենաս, եթե իշխանության հասնիս։ Այո։ Եթե իշխանության հասնիս, ընկերային արտադրության վրա հիմնված արտար հասարակական կստեղծելու համար գսեին ընկերվարական պետք է լա ռեժիմը երկու կուսակցություններն ա։ Նարոդիկները գային, ասենք ռուս հեղափոխականներ ունեին գոլոգոլթերտ, որ զանգ կնշանակի, մենք ալ տրինք անունը հնչակ, բայց այդ հնչակի խմպակրականները եթե գարտան, պիտի տեսնեմ, որ եւ այդ ժամանակ օգտագործեին Դաջկա Հայաստան բառը։ Դաջկա Հայաստան ինչ կլա, հայերը ինչպես կդարաբին, հայերը ինչպես կճարտվին, Օսմանյան գայսության դեմ հոդվածներ եւ այլն եւ այլն եւ ապստամբությունները, հեղափոխությունները, որոնք եղան Զեյթունի մեջ, Սասունի մեջ, 1915-ի գրիվները, Գիրիգիո մեջ չարտերը եւ այս կուսակցություններու դարած հերոսամարտերը, այս բոլորը չեն գրնար չնչել եւ ասել Սախագովյան էին եւ ստեղծված էին ինչ որ ուժերու կողմը։ Այսինքն լրիվ դկտություն է ըստ ինձի։ Նաև բարոն խորհուրդ մի դարձուն է, որ խորհուրդ տամ բարոն Գարեն Սարգսյանին ավելի զբաղվի իշխանության շուրջ եւ իրենց առաջատարակներուն մեջ դեսնե ինչ որ աբասկային գա, սակայն ինքնալ իր որոշ բաժին ունի։ Մի շարունակեմ, մի քանի օր առաջ ավելի դառնակ բանը բարոն Գարեն Սարգսյանը հայտարարեց, որ Թուրքիան մեր թշնամին չէ, պարացի օրեն վիդեոն ունիմ, գարամ ուղարգել Թուրքիան մեր թշնամին չէ, Թուրքիան մեր հակառակորդն է եւ շատ շուտով Թուրքիան հավատացեք, որ իր արխիվները պիտի փանա եւ հայերը պիտի հիաստապին, պիտի շոկ լան, այն ինչ որ անդեր պիտի գտնվի, այսինքն եթե քիչ մը փորձենք վերլուծել եւ հասկանալ ան դպավորությունը, որ դու թողե ընդառաջ չեմ հասկանալ բարոն Սարգսյան ինչ կսես, բայց ինչ որ ես դպավորվեցա արդյոք ես էլ գուզես, որ Ատկանալ դե Թուրքիա դե զիա տշնամի չէ, մենք ինչ մը գճաբազանցենք, եւ որ արխիվները բացվի եւ ամեն իրականությունները մեջտեղ դնել, մի դեսնենք, որ մեր ամեն գործածի մեջը այդքան այդպես չէ, ուրիշ ինչ կնանք հասկանալ, եւ ինչու արդյոք բարոն Սարգսյանը այսպեսի գործեր գնե, գնա մսել, որ շատ վտանգավոր հայտարարություններ գնե, չեմ գիտեր արդյոք Թուրքիո ռոպագանդան աս խոսքերն որշապ կնա օգտվի։ Հիմա մենք որքան հարաճանանք այդ բանակցություններում մեջ Թուրքիո հետ, այդքան ավելի նման տեսակետներ մեջտեղ բիտնեցվին իշխանամետ կամ իշխանական շրջանակներու կողմէ։ Այս մեկնալ նույն ձրեն ներս կրնաս ընդունիլ, ինչպես որ եղավ Արցախի բարակային, չէ՞, վերջին երկու տարիներուն ինչ դարօրինակ թեզերու հանդիպեցան, Այո, տեսակետներու հանդիպեցան եւ կակատնագետ անել, որ Արցախը միշտ եղել է Ադրբեջանի գազմի մեջ։ Նույն ձևով նախ ինքը դեղյակ չէ, թե այդ արխիվներում մեջ ինչ կան։ Այնպես կխոսի գազիս դեղյակ է։ Թիվ 1, թիվ 2, թուրքերը այդքան աբուշ չեն, որ արխիվներում մեջ ցկեն այնպիսի թղթադրամներ կամ դոկումենտներ, որոնք իրենց կամ պաստանեն եւ ոչ թե հագարակը։ Ուրեմն պիտի անշուշտ պիտի մեջտեղ հանեն այնպիսի թղթապանություն կամ կրություններ, որտեղ պիտի մեղադրվի հայկական գազմագերությունները, որոնք իբրև Թուրքիա չարտած են, իրենք է որ զինյալներով եկած են Կովկասեն, Գարսի շրջանեն, ռուսական դերաբերության Երգին բարև, շնորհակալություն գտնենք Ընգեր Սարգսյանին համբերատարության, որտեղ այսօր ինտերնետը իր համբերությունը եւ իմ հոգիս հանած է, ինչ որ է Ընգեր Սարգսյան, կխնդրեմ շնորհակեք ձեր միտքը
Խոսեիք բարոն Սարգսյանին եւ հայտարարությունը մասին, որ գսե որ թուրքական արխիվները որ պատվի հայերը մի հաստապին։ Այո, թերկական արխիվները ասիգա գրնա լալ բանակցություններու արդյունքն է եւ Թուրքիան մեգե ավելի անգամներ, ես գիշեմ նաեւ 2009-ին, երբ Սերժ Սարգսյանը նախագահ էր եւ ուզեցին նաեւ հայ թերկական հարաբերություններ ստեղծել, արխիվներու մասին խոսք եղավ։ Եթե մենք սկսենք ընդունել, որ Թուրքիան իր արխիվները պիտի պանա և հաստախում պիտի պատրաստվի պատմապաններու կողմէ երտանք քննարկեն, այդ կնշանակե թե արդեն մենք ցեղասպանությունը հարցականի դակ գտնենք։ Հայրդակոսով Ուրեմն, ըստ ինձի, այս թրկական թեզ է, և Գարեն Սարգսյանը կգրտնեք, որ թրկական թեզ է։ Եվ ես կգարձեմ, որ ասում պիտի շատնան թեզ, ինչպես որ ըստ սկիզբը հարցումին պատասխանելով։ Որքան որ մենք առաջանանք այս բանակցություններում մեջը, այնքան տարբեր մարդիկ պիտի ելնեն, միտեսեն, լավ, այլևս նախ վերացնենք սահմանադրության մեջ, վերջը ինչ պետք կգա անցյալի հիշելու, վերջը հաստախում կստեղծենք, վերջը մենք ալ հանցավոր էինք, մեր գուսակցություններն էին հանցավոր, և այլն, և Հա այլն։ Այս նման տեսակետներ ես կգարձեմ, որ ամեն բանի ընդունակ է այս կառավարությունը։ Իշխանագեմ ձեր առաջ դված միտ ինեմ պերանոյդ ինչ որ գսեմ չեմ ասել այդպես է չեմ ուժրեր, սակայն ամեն ինչ մենք պետք է այսինքն ամեն տեսակ սենարիոներում մասին խոսենք, քննարկենք։ Մեկ նոր երևույթ մեղար մի նոր 10 տարի առաջ սկսավ զարգանալու եւ հանկարծ Թուրքիո մեջ ընդրվեցավ Գարո Փայլան, Հայասքի Գարո Փայլան։ Չեմ ուզել անարդարը լալ և իզուր ձեր բարդել։ Ես կուզեմ լալ առարգայական և սել ահարձել ինչպես որ գա։ Գարո Փայլանը մի քանի ամիս առաջ հարձազրույցմը դվավ, ինչ որ լսեցի, չեմ գիտեր ու որ թվականին էր։ Այս խոսկեր արդասանեց։ Արցախի պատերազմի մեջ հայերն մաքսիմալիստ էին։ Եթե մենք չլայինք մաքսիմալիստ, այսօր Արցախը չէր հեռտար։ Մենք պետք է պահանջենք Արցախի ինքնավարությունը, որտեղ հայերը մաքսիմալիստ էին, մենք ամեն ինչ կորցնեցինք, այսինքն հայերը չափահանեցին, շատ զայրեր են իրենց պահանջներում մեջ։ Արցախը Հայաստանի մարզ, որ ռուսերը բռնեցին Նևերդովին, Ադրբեջանին, պատմություն ամեն մարդ գիտենք։ Այսինքն ոնց կրնալ, ինչպես կրնալ Արցախը ինքնավար ապրիլ Ազերիին գարձում եմ մեր։ Այսքան արդյոք մենք այսպիսի հոսանք ունինք, որ նամանամանտ, որ ինչ որ գլսեմ, որ Գարո Փայլանը նաև համակումարներ գա, որում մեջ որոնց իշխանության մոտ դեմ կեր դուրս գերտան գանտիվին, ճիշտ անունները չեմ գիտեր, չեմ ուզեր ձեր բարդել, սակայն ինչ որ ես ինձի գլսեմ բարևանցի, որ Փայլանը նաև գավեր աստատազի, որոնց բոմերու հետ, որ որվա իշխանության մոտ են։ Արդյոք մենք ուժեղ հոսանքի մտակ ենք, որ այս թեզերը առաջ կտանի, որում մեջ հայերը արդեն սկսեցին իրենք իրենց կասկածելու, մեր արտար բանանցները կասկածի դակ տնելու։ Բանամատ որ Գարո Փայլանը ուժեղ կամ չուժեղ Թուրքիո մեջ կգտնվի, այսինքն ուժեղ Թուրքիո պանինդագնեք, ինչպես կսենք Թուրքիո պանինդագնեք, ճիշտ պարեջամիշեն հասկացակ պաս իմաստը։ Այո, այսինքն Գարու Փայլանը նաև մաս կգազմե այդ soft power-ին, ասենք, այդ փափուկ ուժը, որ Թուրքիան գործակցե, միշտ չէ, որ Թուրքիան գոշտ քաղաքականություն կվարե հայերու հանդեպ, նաև ունի իր փափուկ քաղաքականությունը, և գործակցե Գարու Փայլանի նման դեմքեր, նախ ցույց տալու համար, թե դեսեք թրկական կառավարությունը ինչ բարյացակամ է, և Դեմոկրատիա հայմը խորհրդարանի մեջ պատգամավոր ընտրված է, բայց շատ հետաքրքրական է, որ իր գուսակցությունը, որ իր ընտրավ խորհրդարան, բոլորը պանդերն են, ջնշվեցան, այդ քյուրդերը, զազաները և այլն, մնաց ինքը ազատության մեջ, և նման թեզեր, նման տեսակետներ ինքը մեջտեղ գրել, ոչ թե միան Արցախի հարցով հարցականի դակ գտնե մեր բաղանչադրությունը, հայկական բաղանչադրությունը մաքսիմալիստ դրսելով, նաև Այո, հարցականի դակ կտնե մեր լոբիիստական ասենք աշխատանքները անցնող 30-40 դայաներուն Ամերիկայի մեջ, Ֆրանսիայի մեջ, որ այդ երկիները հայկական ցեղասպանությունը ընդունեցին, ասելով, որ
այս բոլոր կորզունեությունը ես չեմ լսած լավին, նաև չեմ գիտեր, չեմ գնարսել, բայց հաստատ ունի տեսակետ, երբ սպիրկի մեջ հայերը ահապեկչության դիմեցին, չէ, թուրք դիվանագետները սպանվեցան, թրքական հաստատությունները ռմբահարվեցան եւ այլն եւ այլն։ Ուրեմն իր գարձիկը քիչ մգնմանի հրանտինքի գարձիկի, որ մենք պետք է որ թրքական կառավարության հետ խոսինք, բանակցինք եւ թուրք մտավորականներու սախագոմյաններու հետ նաեւ համոզենք հանրային գարձիկը հաշտեցման համար։ Երսածը հաշտեցում է, երսածը խաղաղություն է, ինչ որ որոշ չափով Փաշինյանի թեզերուն հետ կհամընկնի։ Երսածը իր ամուկներու սերբերում չէ բնավ, երսածը հայերու վերադարձ չէ բնավ, երսածը հողային եւ նյութական գորուսներու սերբերել չէ բնավ։ Հատուցումներու։ Այնպես որ Փափուկ ուժմն է որոշ տեսակետներում կփորձի, որ ավելի հեշտ ընկալելի տեսակետներ, մանավանդ այսօրվա հայաստանցի ականջներուն, որ հոգնած է պատերազմեն, անորոշ հավաքա կտեսնե, ասի հաջելի է լսել, չէ, որ Թուրքիո հետ հաշտվինք, սահմանները կբացվին, Ադրբեջանի հետ ալ կհաշտվինք, մի քանի քյուղ գուտանք, եւ մենք լավ գաբրինք, վերացանանք որ նույն այդ գերբարին, մենք լավ գաբրինք, Բեչիգա հիշաչարը լար, Բեչիգա հիշեր անցյալը, Բեչիգա ադելություն սերմաներ։ Կարծես միան մենք ենք, մեր գոմե է այդ ադելությունը, եւ ոչ թե ազերին ու թուրքը հայյանքի համար հայ պարը կկործած են, հայ պարը հայյանք է, Էրմենի եթե ասեն մեգուն, նույնիսկ ոչ հայ, Քյուրդին եթե միտ հայյուն, Էրմենի չոջուխը գսեն, հայյու զավակ, գամ ուրիշ պար։ Ուրեմն ասե ես գարձեմ, որ շատ ավելի հող չդարու համար այս գարո պայլանի եւ նման տեսակետներու որոշ ուժեր, որոնք ավելի փորձարություն ունեն, ավելի երկար ժամանակ քաղաքական կյանքի մեջ գործունեություն դարձեն, պետք է որ դիտնան այդ նրբությունները եւ ինչ որ դեմ այսպես գանկարնեն։ Շատ հետաքրքրական է Ենգեր Սարգսիս, մենք խոսենք, որտեղ մենք իսկ կայենք, իսկ մենք երկու բաներով մասին արագ, որովհետև իշխանությունը ես որ նայեմ մենք մեր պատմությունը, Հայաստանի պատմությունը, հայոց պատմությունը դարձած է իրեն համար ավելորդ թերը, ասիկա մեկ առաջին հարցումը, երկրորդ հարցումը այսօր սպիրկի ինչու լուր է, այսօր գնա մսել նույնիսկ աշխատությունը, որ ողջունեմ գամնդի ես որ մենք ընդդիմադիր ենք, բայց դե ֆակտո պետք է սպիրկի մեջ շատ ավելի աշխուժ դառնալ, իր մոմենտումը շատ դղալ է, այսօր ընդառաջ անհատները որ խոսին, ուզեմ ողջունել Վալի Սարգսյանը եւ Մարոն Հարությունյանը եւ իհարկե մեծ ընդանգին գյուղ վեհապար հայրը, ականակ որ ես գլիգո գաթոր գասեն այդ կանալ բանչեմ ես դրական չեմ, սակայն պետք է արարգայական լանք եւ ասենք ամեն ինչ ինչպես որ կտեսնենք արդար լան այսօր մեծ ընդանգին գյուղ վեհապար գաթոր գոսը լուրջ պայքար կմղե Բարոն Վալի Սարգսյան, Բարոն Հարությունյան եւ որոշ անհատներ, սակայն աշխատությունը որ այդ կարիստներ ունի, գնամ ասել որ երկեցվածները կրետե սիմվոլիկ կարծած են եւ մյուս կուսակցությունները արդեն ցեվով մը համագերբած են օրվա իշխանություններում։ Մեկ խոսքով սպիրկը լուր է, դուք սպիրկի մեջ կո դիդագի ցայ մենք ինչ կուզե գսել ասելու գեդերու մասին, հայկական բաթ հայոց բաթ մուջու դառնա հայաստանի բաթ մուջու եւ սպիրկի ինչու աս վիճակի մեջ է, խնդրեմ հրա մեծ եք հայաստանի բաթ մուջունը փոխարինելով հայոց պատմության հետ, ասիկա նորեն ես պիտի կամ նույն այդ քաղաքականության որսի հայկական միտքը ամլացնելու գմիտի, դարձնել ամուր, դարձնել բարձ քաղաքացի, հայ բադանին, հայ երդասարդը, եւ քանի որ ինքը քանի անգամ հայտարարեց, որ ինքը միայն 29,800 կիլոմետրի վարչապետն է, 29,000 քառակուսի կիլոմետրի մասին մենք պետք է մտածենք, եւ ցեվով ինքնին հակասեց, որտեղ առաջ ինքը բոլորը դարձրեց ցեվերով գվարապետ սպուրքի հայերու նկատմամբ։ Ուրեմն եթե ինքը միան այդ Հայաստանի մեր ներգա սահմաններում մեջ պիտի սահմանապակվի, եւ միտուզե նաեւ աշխարհակրության, ոչ թե միայն պատմության, աշխարհակրության եւ պատմության տասնտասները վերազե այսօրվա, որ ինչ որ Սովետ միության ժամանակվա քրթային Հայաստանի սահմաններն են,
Որոնք ոչ մեկ ձևով մեր հայրենիքի սահմանները չեն։ Այո։ Բայց իրենք գրթական մարզի մեջ փոփոխությունները մտցնելով կուզեն հայ աշակերտին այս ձևով սովորեցնել, որպեսզի այդ պաթոս, որ գսենք, պաթոսը չունենան, սիմպտոմներ չունենանք և մաքսիմալիստ չտարանանք, կարող հայրենիքի նշանակի մեջ։ Այդ պատճառով է, որ այս թեզը մեջտեղ եղավ, և անշուշտ կան ուժեր, որոնք դեմ են, չէ՞։ Մենք հայոց պատմությունը, մեզի համար Հայաստանը և հայոցը նույնն են, և նաև հայ ժողովրդի պատմությունը, հայ ժողովուրդը քիչ մտցրված լալով կասած են մինչև Գիրիգյան դարձած է մեր հայրենիքը, կասած են փոքր հայք կսեինք մինչև Խարպեր, Սեպաստիա և այլն թշվառ պայմաններու պերումով եղած է մեր հայրենիքը, Արցախը միշտ եղած է մեր հայրենիքը, Ախալքալաքը միշտ եղած է մեր հայրենիքը, Նախիջևանը այս պատմական Նախիջևանը եղած է մեր հայրենիքը, այս պատմական դվյանները մենք մեջևոր ուրանանք, ասանք լարախաղացություններով, գաբիգություններով, չէ Հայաստանի պատմություն, հայոց պատմություն չէ, և այն պարզապես մտքերը խառնելու միջոց մնա։ Երկրորդ, Սփյուռքի բարակային, Սփյուռքը շատ դարունակ է անշուշտ հագաստրությունը, մանավանդ անցյալ տարի սեպտեմբերին Արցախի հետ այդ ողբերգությունը բադայեցավ, որ ըստ ինձի շատ մեծ ողբերգություն է մեր վերջին 100 տարվա ընթացքին, Այո։ մենք հայրենիք գործունեցինք, հագաստրությունը շատ դժգար է, Այո։ նույնիսկ լիբանանի վեսկաուտի մեջ Արցախի իննալեն հետո սեպտեմբեր 28-ին կամ սեպտեմբեր 30-ին, չեմ հիշել, 7-8 օր վերջը ցույցը կազմակերպվեցավ դեպի Ադրբեջանի դեսպանատուն։ Այո։ Արցախի հայաթափում են վերջ, երբ արդեն արցախցիները իրենց մեքենաներով, հազարներով դուրս կուկային և գերտային դեպի Այո։ Գորիս, այդ ժամանակ ինչ իմաստ ուներ ցույցը կատարելը։ Հիմա տարբեր մարդիկ տարբեր վաճաններ գտնեն, ասելով հիասթափված են, ասելով որ հոգնեցան, ասելով որ շատ հիասթափված են Հայաստանի կառավարությունեն, այլևս ադրամատ չեն հետաքրքրված, ես Այո։ կգարձեմ որ ավելի խորը պատճառներ կան, կամ գոնե երկու պատճառ կա, մեկը որ այդ գարուստները, որ հիշեցիք, բավական դգարացած են և իրենք չեն հավատար, որ այլևս ինչ որ գործունեություն առաջտանին Սփյուռքի մեջ արդյունք պիտի դա։ Ես կգարձեմ 2020-ին դագավին պատերազմեն առաջ ինչ ցույցեր եղան Ամերիկայի մեջ, Այո։ Եվրոպայի մեջ, Միջին Արևելքի մեջ։ Երկրորդ պատճառը ինձ համար քիչ անծանոթ է, գնալ զուտ քաղաքականը լա, քանի որ դու կարծիք տաշնակցության մասին, իրենք ինչ որ խմբավորումի մեջ են այսօր Հայաստանի մեջ և հոնալ լուր են, Այո։ այո, իրենց պատգամավորները միշտ եմ գարդահայտվին, գխոսին, բայց մենք չենք տեսնել այդ աստեցիկ կամ այդ զորավոր հակաստեցությունը, այս աբասկային, անընդունելի, եթե մեր կիցած տաշնակցությունն է պետք է, որ հիմնովին մերժե այս կառավարության բոլոր թեզերը և տեսակետները, հայոց պատմությունը սկսի առ մինչև Արցախի մասին, մինչև սահմանադրության մասին, մինչև Թուրքիո մասին և այդ արխիվները փանալու մասին, այս բոլոր հարցերը հիմնովին մերժելի են մեր Սփյուռքի կուսակցություններուն կողմէ, նկատի ունենալով իրենց ազգային էությունը։ Խոսեցանք քիչ առաջ, որ իրենք ազգային կազմակերպություններ են, բայց Միանշանակ։ մենք չենք տեսնել, դժբախտաբար չենք տեսնել, ինչ որ բզդիկ քաղաքական հաշիվներու ետևե են, կարծեմ, կգարծեմ, իմ անձնական կարծիքս է, Ինձ համար մեծ դժբախտաբար։ խորհրդավոր է, շատ խորհրդավոր է հայ երեք կուսակցություններում այս կեցվածքը։ Ընկերսարկիս, ինչ մի հանդգնեմ, ինչ կոչ ուղեք, ես միշտ տեսած եմ, որ Հայաստանի մեջ, երբ որ ես հարցազրույց տամ, գուսեմ, ինչ կոչ ուղեք Սփյուռքին, հայրենիքի մեջ եղող իմ հյուրերուս։ Դուք Սփյուռքի մեջ եք, Տեսյա մի դիխնդրեմ, որ գոչը չուղեք դեպի Հայաստան, գոչը տուղեք դեպի Սփյուռք։ Հայկական քաղաքական երեք կուսակցություններում ինչ գոչ ուղեք։ Պիտի խոսիմ այսօր տաբուները կդրած։ Փած, առանց դիվանագիտության։ Հայ երեք քաղաքական կուսակցություններում ինչ գոչ ուղեք։ Իմ գոչը սե երեք մուսակցություններուն
Եվ ոչ միայն երեք կուսակցություն, եթե կան ուրիշ կազմակերպություններ, որոնք գծեցին քաղաքականությամբ զբաղվի կամ մեր ազգային հասարակական կյանքով զբաղվի, բայկարիլ այս արշավին դեմ, այս արշավն է, Այո, հոսանք մեն է, որ գուկա այսօր Հայաստանի իշխանության վրա նստած մարդոց մեն, եւ անոնց հետեւ կանգնող ուժեր են, բայկարիլ ամեն ձևերով, լա սպիրտի մեջ, լա Հայաստանի մեջ, եւ Հայաստանի մեջ օգնել, գտնել այդ մարդոց, այն ուժերուն, որոնք գրնան Հայաստանը ղեկավարել, Հայաստանը դանիլ ապահով ապեր, կամ փոխել այս ընթացքը, որև է ձևով, եթե կարելի է փոխել, կարելի է օժանդակել, պետք է որ օժանդակենք, եւ գմեհանամ անշուշտ Գրիգոր Կատողոսի գոչին, որ Արցախի համար նույնպես մենք բարդավոր չենք այսօր հետևելու կառավարության բռնած քաղաքականության, ես մանավանդ սպիրկի մեջ ազատ քաղաքացիներ են, ուրիշ երկրի քաղաքացիներ են, ինչպես որ ժամանակին պայման ներուբերումով Սովետ Միության ժամանակ Խորհրդային Հայաստանը անկախ չէր, բայց մենք սպիրկի մեջ զորավոր բանակցություն ունեինք Թուրքիոյ դեմ, չէ՞, ցեղասպանության իմաստով, նույնիսկ 90-ական թվականներում, երբ մեր պետությունը նորանկախ էր եւ չէր ուզեր խնդիրներ ունենալ իր մեջ շատ ավելի զորավոր Թուրքիոյ հետ, Այո. մենք դուրս ավելի ազատ ենք, նույն ձևով էլ հիմա մենք բարդավոր չենք քալելու Փաշինյանի կառավարության ետևեն, մենք բարդավոր չենք, իրենք կուզեն Արցախի հարցը թաղել, որովհետեւ ինչ որ խաղաղության համացանակին ստորագրել, մենք պետք չէ որ համացան լինենք, մենք սպիրկի մեջ Արցախը ընդունենք որպես հայկական հողամաս, արցախցիները պետք է վերադառնան իրենց երկիր, պետք է որ բանչադրությունը շարունակենք, ասե իմ գոչս, այսինքն նախանցախնդիրը լանք մեր ազգային շահերը հետապնդել, հետապնդելով Փաշինյանի կառավարության քաղաքականություն, այդիկա պետության շահերը չեն, այդիկա մեծ մոլորություն մնե, ժողովրդին մոլորեցնելու ձև մնե, ասելու դու պետության դեմ ես, մենք պետության դեմ չենք։ Գերսակի Սերալյան, շատ զգացված եմ, շնորհակալություն գայտնեմ իմ խորի սրդեն, անգեղձորեն, առանց կոմպլիմանտներու, շատ շնորհակալ եմ այս բաց, անգեղձ, ձեր սիրտեն փխած այս հարցազրույցին համար, չափազանց շնորհակալ եմ, եւ շնորհակալ եմ, որ համբերատար ինտերնետի խախտումներուն դիմանալով այս հարցազրույցը հաջողացեք, ձեզ գմախտեմ, բարի գիշեր, հատուկ շնորհակալություններով, շնորհակալություն։ Շնորհակալություն քեզի, Ալբեդիկ, եւ ցտեսություն։ Շնորհակալություն։